Ես չեմ ասի այն պատվաստանյութի անունը, որով պատվաստվել եմ, կարող եմ ասել, որ մեր փոխվարչապետերից մեկը պատվաստվել է AstraZeneca-յով, մյուս փոխվարչապետը կպատվաստվի Sputnik V-ով եւ հույս ունեմ ազգային ժողովի նախագահությունից որևէ մեկը կպատվաստվի չինական պատվաստանյութով, որը մենք ունենք։ Ես հարգելիներս, ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ եթե մեր առողջապահության նախարարությունը, մեր համաճարակների կանխարգելման համապատասխան մարմինները որևէ պատվաստանյութ թույլ են տվել, որ մտնի շրջանառության մեջ, խնդրում եմ այդ դիսկուրսից դուրս գալ։ Բոլոր այդ պատվաստանյութները լավ պատվաստանյութեր են։